Բարև ձեզ։ Բարի օր։ Երևանից եք։ Այո։ Երևան, բարի օր։ Տես աղցիկին նայեք։ Հա։ Բարի օր, Երևան։ Խնդրում եմ պատմեք, ինչպես պատահեց։ Այն ինչա պատահալ, հա։ Դե, հակառակորդի դիվերսիոն գործողությունները։ Հա, մի րոպե, մի րոպե։ Հակառակորդը հուվա, թուրքը։ Դե հա, հակառակորդը ինչ տարբերություն։ Միամիտ երևանցի արա, ուստե ինչ տարբերություն։ Հակառակորդը մնամ ա հակառակորդ, թուրքը մնամ ա թուրք, սկացար, դա լոգիչնի ա, լի։ Հասկանալի է։ Կպատմեք, կմանրամասնեք դեպքը, ինչպես տեղի ունեցավ։ Ադի մանրամասն եմ, ինգիտեմ։ Այն տան նստած Շամշյան Գագիկի արկասներն է եշում։ Մինը Սամուկան, Սամուկան թոռնս ա, լի, կուտի խոխ է, ստի մերնեմ ջանին։ Սամուկան եկալա, բա թե ձեդո, տրան այն ինչ թփթփոն ա կյամ։ Այնա պատար անջուկ եմ դրալ, ասեմ Սամուկա, սա հաստատ մարդի ձեն ա։ Ասում ա, չէ, ձեդո, սա անասունի ձեն ա։ Արա, ասում եմ, մարդի ձեն ա, ամա չէ, անասունի ձեն ա։ Ես ասում եմ, ինքն ասում ա։ Այնա գնացինք դուրսը, պարզվում ա, երկուսս ալ ճիշտ ենք։ Վեցը հոգի անասուն, չափարար ջարդալ են, երավը թռալ, մտալ են բոստանի մեջը վնտակ արած կյամն։ Ու ինչ զգացողություններ էր ձեր մոտ այդ պահին։ Սիրահարվալ եմ։ Միամիտ երևանցի։ Ա, զգացողությունը վերնա, պատերազմական գոտի ա, ինչ զգացողություն պիտի լինի։ Նկատի ունեմ ինչ արեցիք։ Դե պիտի անեմ, միանգամից անցա հակամարտության կարգավորմանը։ Սա հատուկ Մինսկի գրուպի համար։ Սա նկարում եք, չէ՞։ Մինսկ, բարի օր։ Եվ Եվ ինչ։ Չվախեցաք։ Ապա ինչ, վախեցալ եմ, բա ինչ եմ օրալ։ Ա, լսի, եթե դու էլ տեսնես, որ հինգ հոգի բադմջանների քոլերը կոխտալով կյան, էմինը քցի-քցի անելով նրան քոլերի երավը կա, էմին էլ հանե նոր տուս եկած մատղաշ սողանի շտիլի երավը սենց պապլացուսկի ճխլելով քինամա, դու վախիլ չես, վախիլ չես, ներբայնությունը սիրտը ճաքի։ Հա, չէ, հասկանալի։ Ու ձեր քայլը առաջին։ Այ ես իմ առաջին քայլերը 20 տարի առաջ եմ արել, հա։ Վերջը, Եվ ո՞րն է, ինչ եք արել։ Ասան գիրում չեն, որ ես մինը դրալ եմ բադմջանի քոլին տակին։ Էմինն ալ պամիդորին քոլին տակին։ Հետո այս երկուսը որ կանգնալ են իրան, սրազու թռալ են օդը, է մնացածն էլ բռնալ են թվանքի կոթը։ Փաստորեն, երկու հոգին տենց, հա։ Երկու հոգի տենց վրա արալ են, Սամուկաս, Սամուկա, խոխալի։ Սամուկան, որ սա եշալ, ասես, նայում, ասում է, Պաքու, ձեդո, սրանք ստի արագ բազմանում են։ Ասում եմ, չէ, ա, խոխա, սրանք ուղղակի օդի մեջը մանրանում են։ Երկու հոգի տենց, հա, մնացածը։ Է մնացածը, որ սա տեսան, վախությունը փախալ են տարբեր ուղղություններով, հա։ Է մինը քեցալա դեզի հետևը։ Էնա ասի քինա մեն գոմի ետևան մի պուճուր քար գցեմ, սա կուտը ուտի, գա էս կողմը ետևան քինեմ թխեմ։ Էնա մինչև իմ էս գործողությունը կազմակերպելը, սա գնացել ա մտել ա հավի բնի մեջը, ինքնակամ կոտը ուտում ա։ Սա այդ դմփոցիցը ու իմ տեսքիցը վախեցած, կուչ ա եկալ, դողալով երես ա եշում։ Ներսից։ Ներսից, հավաբնամը, լի։ Ասա գիտում չէ, որ էս հավաբնամը վեց հատ վրցակ ունեմ, վեցն էլ որձ։ Էնա գիտալավ իմ վրցակներին հաշվալ եմ, ճոկալ եմ, որ սա ուղիղ 2 ժամիցը բարոյազրկված փռացյան նելոտապ է։ Դա երեք։ Դա երեք։ Դա երեք։ Էն մինը չորրորդը, ջուլբասը էս ղալմաղալը իրա շինջիլը պոկում ա, վազտամ էն չորրորդին ետնան տեմատան պատեն։ Շունը։ Այո, շու, բա շոնը, բա գզեց։ Ինչ արեց։ Գզեց։ Համութը, համութը, սա էփիր եք տամ, գզելը որնա, ա։ Համեսա պատերազմական գոտ է, ինչ ռոմանտիկ, էրոտիկ բաներ եք ասում, ա։ Ոչ մի բան էլ արալ չի, պարզապես դեմ ա տվել պատին, շան լափը թափում ա իրան։ Չորրորդ։ Դա չորրորդ, հա, հինգերորդին Սամուկան ա ռգատկավը սատկացրալ։ Սամուկան, թոռնս։ Ռագատկով։ Ռգատկավ, ա, բա դու գիտում չեք, սրանը ուղիղ մի ամիս առաջ Սամուկան ռգատկավը բեսպիլոտնիկ էր թխալ։ Բա։ Իսկականից, փաստորեն տես Բա ոնց, բա ոնց, հա դա կարծեմ նկարալ են, խոսացրալ են, բայց խի էփիր քինալ հա չի գիտում չեմ։ Ցույց կտան երևի։ Կարծում եմ, դա ես Ու կարծում։ երեխային Ադա երեխային կամանդուշին կանչալա կոշտը, մոսին, մայորը թխալա խոխին օսի։ Էն հին ռագատկան երակալալ մի թազա ղաշանգ ռագատկա ա նվիրալ խոխին, բա российский է, РПК, ռագատկա պուլեմյոտ Կալաշնիկովա։ Հինգերորդին երեխան տենց բան։ Հինգերորդին խոխան ա սպանալ, հա։ Վեցը, վեց մնաց։ Վեցը, այն վեցին ես եմ բռնալ։ Հա։ Բռնալ եմ, տարալ եմ տոն, Տուն։ Բահին, շորերը հանալ եմ, վնամները հանալ եմ, գուլպաները ցեխի մեջ ճպճպամ էր, ասել եմ պատար հանգստացի։ Հանգստացալ ա, մի հատուկ սեղան եմ գցալ։ Ադրբեջանցու համար։ Հատուկ միսկի գրուպի համար, միսկ, բարի օր։ Հատ սկսալ ենք խմելը։ Առաջինը խմալ ենք, բարով ենք տեսալ։ Հա։ Երկրորդը խմալ ենք, խես եկալ։ Երրորդը խմալ ենք, հիշալ ենք ծնողներին, ինքը իրա, естественно, ես էլ իրա։ Դե դա լագիչն է։ Ա, մի րոպե, դա լագիչն է, դա արդեն обычный է։ Էնա չորրորդը առաջարկալ եմ խմենք հայ ազգի կենացը։ Խմալ ենք, հինգերորդը խմալ ենք ազգերի ինքնորոշման կենացը։ Կստատի, սա ինքն է առաջարկալ, որ խմենք։ Վեցերորդը խմալ ենք պատմական անարդարության վերականգնման կենացը։ Հատե դի խմալ ենք, խմալ ենք, խմալ ենք ու Աստուծու միսկի գրուպը վկա, ես իրան մատավը կպալ չեմ։ Սա իմ ձեռավը քաշած բոմբ թոթի արաղը խմալ ա, մեռալ ա։ Լավ, լավ, շնորհակալություն, եւ եթե մի օր էլ հանկարծ նրանք պատահաբար հայտնվեն այս կողմերում։ Մի րոպե, այստեղ արդեն սխալվում ես, նրանք պատահաբար չեն եկել, նրանք դիտավորյալ են եկել։ Իրանք դիտավորյալ եկած են, մենք էլ ճարահատյալ թխալ ենք։ Հասկանալի է։ Շնորհակալ։